Առավոտյան մետրոյով աշխատանքի գնացող երևանցիների ճանապարհը կտրել են ազատագրական շարժման ներկայացուցիչները։ Մետրոյի երիտասարդական կայարանում նրանք կանգնել են վագոնների դռների արանքում։ Մոտ 10 րոպե գնացքները չեն շարժվել։ Երևանի մետրոպոլիտենը պարալիզացված է։ Անհնազանդության ակցիան հասել է մետրոպոլիտեն։ Վստահ եմ ես, որ այն շարունակվելու է։ Ժողովուրդ ջան, միասնական համախմբված նահանջել չկա, միայն առաջ։ Բոլորին կոչ են արել այսօր երեկոյան Հանրապետության հրապարակում միանալ իրենց հանրահավաքին, որ ապաքաղաքական ակցիա է իրենց խոսքով։ Մետրոյում մարդկանց պատմել են սահմանագծման ու սահմանազատման ծրագրերի վտանգների մասին։ Համախմբվեք ժողովուրդ, միացեք։ Ոստիկանությունը բերման է ենթարկել ակտիվիստ Վահագն Չախալյանին եւս մեկ ցուցարարի։ Ժողովուրդ նահանջել չկա։ Երևանի մետրոպոլիտենի խոսնակը հայլուրին ասաց, որ 8:41-ին վերականգնվել է մետրոյի աշխատանքը։ Ազատագրական շարժումը երրորդ օրն է բողոքի ակցիաներ է անում մայրաքաղաքում, վարչապետից պահանջում հրապարակել փաստաթղթերը, որ պատրաստվում է ստորագրել։ Դեմարկացիայի ու դելիմիտացիայի փաստաթուղթը հակահայկական են համարում ակցիայի մասնակիցները։ Երեքշաբթի երեկոյան երթ են արել, թեև կազմակերպիչները Փաշինյանի հրաժարականի պահանջ դեռ չեն ձևակերպել, փողոց դուրս եկողներից շատերը հենց այդ ակնկալիքն ունեն։ Ես շատ բան եմ տեսել կյանքում, բայց այս տեսակ ղեկավար ես չեմ տեսել, այս տեսակ ես չեմ տեսել, որ համ երկիրը քանդեց, համ երկիրը ավերեց, համ էլ վաճառեց։ Ես հանեմ, ես իրեք պատերազմը տեսած տղա եմ, մարդ եմ, 62 տարեկան, ես զոհված տղեքին, լրիվ Շիրիմին, լրիվ էդի չպիտի գնար։ Պահանջների մեջ ուրեմն սահմանազատման և սահմանագծման թուղթը չստորագրելն է, և ընդհանրապես ինչ բանակցություններ են գնում, ինչ գործընթաց է գնում, այդ ամեն ինչը բացահայտ թափանցիկ անելն է։ Արմենուհի Հովսեփյան, Ալբերտ Սերոփյան և Միլենա Պողոսյան, Հայլուշ։